Բազմիցս ենք անդրադարձ կատարել քաղաքի կենտրոնական փողոցի անմխիթար վիճակին։ Ճանապարհը հանդիսանում է Վրաստան-Հայաստանի Հանրապետությունն իրար կապող կենտրոնական մայրուղի։ Երթևեկությունը շատ է ու ճանապարհը ամբողջովին շարքից դուրս է եկել։ Այսօր քաղաքի կենտրոնական հատվածում իրականացվում էր վերանորոգման աշխատանքներ։ Որ հատվածը կվերանորոգվի և արդյոք եղանակային պայմանները չեն խանգարի այս ամենին, հարցազրույց ունեցանք Ջավախ ավտոգազընկերության մենեջեր Գիա Ինասարիձեի հետ։ Ახალციხე რინოწმილი სომხეთის საზღვრის მიმართულებით. Քանդված հատվածների ասֆալտապատում ենք իրականացնում Ախալցիխեից Նինոծմինդա և Նինոծմինդայից դեպի Հայաստանի Հանրապետության սահմանը տանող հատվածում։ Եղանակը այդքան էլ բարենպաստ չէ, ժամանակ առ ժամանակ անձրևում է, սակայն փորձում ենք արագ տեմպերով իրականացնել փոսալցումները, անպայման աշխատանքները կիրականացվի մինչև Հայաստանի Հանրապետության սահմանը, այժմ աշխատում ենք քաղաքմիջյան ճանապարհի վրա։ ქალაქი მოყვავს და აი ამინდების გამო